Մոսկվայում ձեռք են բերվել լայնամասշտաբ պայմանավորվածություններ հայտնի են մանրամասներ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը պաշտոնական այցով Ռուսաստանի Դաշնությունում է։ Նա այցելել է Ռուսաստանի Դաշնության պետական Դումա հանդիպում ունեցել Պետդումայի նախագահ Վյաչեսլավ Ոլոդինի հետ։ Ոլոդինը ողջունել է վարչապետի պաշտոնական այցը Ռուսաստանի Դաշնություն և ընդգծել հայ-ռուսական դաշնակցային հարաբերությունների շարունակական զարգացման փաստը։ Գիտեն որ արցունավետ բանակցություններ է կունեցել Ռուսաստանի Դաշնության նախագահի հետ, որի արդյունքներով ընդուն նշել է ヴォлоդինը, ընդգծելով, որ վարչապետի պաշտոնական այցը երկողմ հարաբերությունների հետագա ընդլայնման գործում առանձնահատուկ իրադարձություն է։ Պետդումայի նախագահը կարևորել է նաև միջխորթարնական կապերի ամրապնդումը, հավելելով, որ այս ուղությամբ իևը Սարկայես Սերտ երկխոսություն։ Պարոն ヴォлоդինի խոսքով երկու երկրների միջև գոյություն ունեցող փող վստահությունը կապերն ելավելի զարգացնելու լավ հնարավորություն է տալիս։ Վարչապետ Փաշինյանն իր հերթին շնորակալություն է հայտնել Ջերմ ընդունելության համար եւ նշել, որ նման շփումները նոր որտոմ միջպետական հարաբերություններին ու համագործակցությանը Փաշինյանը մասնավորապես ասել է նախագահ Պուտինի հետ արդյունավետ քննարկում ունեցանք ընդունեցինք համատեղ կարևոր հայտարարություն Վերշնական համաձայնության են գեկել մի շարք կարևոր հարցերի շուրջ այդ թվում կապված անվտանգության Լեռնային Ղարաբաղի հարցի տարածաշրջանային յենթակառուցվածքների ապահճափակման Հայաստանի եւ Ադրբեջանի միջև համանագծման եւ համանազատման գործընթացների շուրջ конечно же, подают новый импульс к нашим отношениям, и я уверен, что вот наши межпарламентские связи и отношения, они тоже будет, будут активизироваться после этого визита, смотря, нужно сказать, что... Нельзя, нельзя жаловаться, что они не активны. Նիկոլ Փաշինյանը հանդիպել է նաև Ռուսաստանի Դաշնության Նախարարների կabinety ղեկավար Միխայել Միշուստինի հետ։ Ռուսաստանի կառավարությունը նանելու է անհրաժեշտ ամեն ինչ Հայաստանի հետ երկկողմ համագործակցությունն ամրապնդելու համար, ասել է Միշուստինը շեշտելով։ Ռուսաստանի կառավարությունը կձեռնարկի բոլոր անհրաժեշտ միջոցները կյանքի կոչելու որոշումները, որոնք ընդունվել են ամենաբարձր մակարդակով, վստահեցրել է Միշուստինը։ Նա հավելել է, որ Մոսկվան առաջարկում է արա ստանել Երևանի հետ տնտեսական համագործակցության միջկառավարական նոր ծրագրի ստորագրման նախապատրաստական աշխատանքները Միշուստինը հավելել է, որ հարաբային Կովկասում նոր ենթակառուցվածքային ուղիների ստեղծումը կնպաստի տարածաշրջանի Կայուն զարգացմանը այնտեղ խաղաղության ու կայունության ամրապնդմանը Ռուսաստանի Դաշնության կաբինետի ղեկավարը նշել է, որ երկրի իշխանությունները հատուկ ուշադրություն են դարձնում Ռուսաստանի Դաշնության, Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարների միջև անդերկովկասում տնտեսական եւ տրանսպորտային կապերն ապահճափակելու պայ պատությունների իրականացմանը։ Համոզված եմ, որ նոր ինտակառուցվածքային ուղիների ստեղծումը կապահովի տարածաշրջանի կայուն զարգացումը, կնպաստի խաղաղության եւ կայունության ամբราբանդմանը Իշահ Հարաֆային Կովկասի բոլոր պետությունների, ասել է Միշուստինը։